Այսօրվա տվյալի համաձայն Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 138 նոր դեպք, կատարվել է 1938 թեստ։ Ընդհանուր առմամբ հաստատվել է 166232 դեպք, թեստավորվել է 639482 մարդ։ Վերջին մեկ օրում մահացել է 5 մարդ, մինչև օրս վիրուսից մահացել է 3052 քաղաքացի։ Նախորդ օրը 5 վարակագիր էլ մահացել է այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 758 է։ Կորոնավիրուսից 3 առողջացել է 472 մարդ, ապաքինվածների ընդհանուր թիվը 155404 է։ Այս պահին բուժվում է 7018 քաղաքացի։ Արցախում վերջին մեկ օրում կատարված 36 թեստից հաստատվել է կորոնավիրուսի 21 նոր դեպք։ Ընդհանուր առմամբ կատարված 19017 թեստից հաստատվել է վարակի 2306 դեպք։ Մահացել է 31 քաղաքացի, այս պահին բուժում է ստանում 34 վարակագիր։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի խոսքով կորոնավիրուսի համավարակի պատճառով աշխարհը հայտնվել է վերջին 100 տարվա ամենածանր տնտեսական ճգնաժամում։ Գուտերեշը նկատել է, որ այսօրվա աշխարհը կարելի է բնորոշել մեկ բառով՝ փխրուն։ 2021 թվականին ըստ դիվանագետի հնարավորություն կա փխրունությունից անցում կատարել կայունությանը։ Այդ նպատակով կառավարությունները, միջազգային կազմակերպությունները, մասնավոր հատվածը եւ քաղաքացիական հասարակությունը պետք է համատեղեն ուժերն ու միասին աշխատեն։ Այս տարի առաջին անգամ հարկային մարմնին հաշվետվություն պետք է ներկայացնեն միկրոձեռնարկատերերը։ Նախորդ տարվա համար հաշվետվություն ներկայացնելու վերջնաժամկետը փետրվարի 1-ն է։ Սահմանված ժամկետը խախտելու դեպքում նախատեսված է վարչական պատասխանատվություն։ Պարզ ձևատեքստ ունեցող հաշվետվությունը պետք է ներկայացվի բացառապես էլեկտրոնային եղանակով, բեկ հաշվետվությունների ներկայացման էլեկտրոնային համակարգի միջոցով։ Հարկման հատուկ համակարգում ընդգրկված են այն կազմակերպությունները, անհատ ձեռնարկատերերը եւ անհատ ձեռնարկատերեր չհանդիսացող ֆիզիկական անձինք, որոնց տարեկան շրջանառությունը չի գերազանցում 24 միլիոն դրամը։ Միկրոձեռնարկատերերն ազատված են պետական հարկերից որոշ բացառություններով։ Օրինակ ներմուծման հարկերից չեն ազատվում։ Չեն ազատվում նաև բարձր աշխատողներից որպես հարկային գործակալ, որպես գործատու եկամտային հարկ հաշվարկելու պարտավորությունից, բայց այստեղ ունենք առանձնահատկություն։ Ոչ թե ընդհանուր սահմանված դրույքաչափն է, այլ ավելի պակաս չափով են եկամտային հարկը աշխատողների հաշվարկում, անկախ աշխատավարձի մեծությունից 5000 դրամի չափով։ Մեկնարկել են 2021 թվականի գյուղապահովագրական պայմանագրերի կնքման աշխատանքները։ 2021 թվականի գյուղատնտեսական տարվա համար ապահովագրվող մշակաբույսերի ցանկը ընդլայնվել է, դրանում ներառվել են կարտոֆիլ, սալոր, ձմերուկ սեխ մշակաբույսերը։ Այսպիսով գարնանային ցրտահարություն ռիսկից խաղող ծիրան դեղց մշակաբույսերի ապահովագրության վերջնաժամկետը փետրվարի 20-ն է։ Կարգտահարություն եւ գարնանային ցրտահարություն ռիսկերից վաղահաս կարտոֆիլի ապահովագրությունը կիրականացվի բոլոր մարզերում մինչև մարտի 10-ը, իսկ միջին վաղահաս, միջին ուշահաս եւ ուշահաս կարտոֆիլի եւ սալորի ապահովագրության վերջնաժամկետը մարտի 20-ն է։ Մինչև մարտի 25-ը կարելի է ապահովագրել խաղողն ու ծիրանը, մինչև ապրիլի 20-ը խնձորը։ Կարգտահարություն ռիսկից ձմերուկի, սեխի ապահովագրությունը կիրականացվի մինչև ապրիլի 25-ը։ Հացահատիկի ապահովագրությունն էլ կարելի անել մինչև մայիսի 1-ը։ Տնտեսվարողները հնարավորություն ունեն նաեւ ռիսկերի համակցմամբ պայմանագրեր կնքել։ Պետությունը կսուբսիդավորի ապահովագրավճարի 50-ից 60%-ը։ Շաքարավազ, ձեթ, կարագ, ալյուր եւ ցորեն ապրանքային շուկաներում տեղի ունեցող թանկացումները ոչ թե պատերազմի, այլ հիմնականում կորոնավիրուսի համաճարակի հետևանքներ են։ Որոնց թվերը եւ փաստաթղթերը գալիս են հիմնավորելու այն թեզը, որ տեղի ունեն փոփոխություն հենց միջազգային շուկաներում, բորսաներում, ու կարող եք նաեւ տեսնել, որ արտաքին աշխարհում եւս գների կտրուկ աճ է նկատվում։ Դոլարի եւ ռուբլու նկատմամբ դրամի արժեզրկումը մասնավորապես շաքարավազի գնի բարձրացման վրա ընդամենը 4%-ով է ազդել, մինչդեռ միայն ներմուծման միջին գները բարձրացել են շուրջ 22%-ով։ Արևածաղկի 1 լիտր ձեթի ներմուծման միջին գները պայմանավորված ներկրման ծավալներով բարձրացել են 6-ից 16%-ով։ Եթե Հայաստանը չլիներ ԵԱՏՄ անդամ, գներն ավելի բարձր կարող էին լինել։ Իրողությունը հետևյալն է, որ այո, աշխարհում ապրանքների գները թանկանում են։ 2020 թվականի դեկտեմբերի 1-ից մինչև 2021-ի հունվարի 11-ն ընկած ժամանակահատվածում տեղի ունեցել կարագի իրացման մանրածախ գնի բարձրացում որոշ խոշոր առևտրային ցանցերին պատկանող առևտրի օբյեկտներում, արձանագրել է տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը։ Նոր Զելանդիա կարագի գինը բարձրացել է 6%-ով, իսկ անկոր կարագի գինը կես%-ով։ 2021 թվականի հունվարի 20-ի դրությամբ հանձնաժողովն արձանագրել է կարագի իրացման մանրածախ գնի նվազում։ Նոր Զելանդիա կարագի իրացման գինը նվազել է 9%-ով 1 կիլոգրամի համար կազմելով 3420 դրամ, իսկ անկոր կարագի իրացման գինը 5.4%-ով կազմելով 4220 դրամ։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի մարտի մատակարարումների ֆյուչերսների գինը բարձրացել է 0.47%-ով եւ կազմել բարելի դիմաց $50.94։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի փետրվարի մատակարարումների ֆյուչերսային գործարքները թանկացել են 0.61%-ով եւ կազմել բարելի դիմաց $53.09։ 2021 թվականի հունվարի 26-ից գործելու է Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկի դրամանիշերի փոխանակման գործառնական դրամարկղը Վազգեն Սարգսյան 6 հասցեում, որտեղ քաղաքացիները կարող են փոխանակել շրջանառությունից դուրս բերված, հնամաշ կամ վնասված դրամները։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ամերիկյան դոլարն այսօր միջինն արժեցել է 518 դրամ 26 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 628 դրամ 49 լումա, ռուսական ռուբլը արժեքը սահմանվել է 6 դրամ 86 լումա։